Եթե մենք հաղթանակ տանեինք, ինձ թվում է մենք ամբողջ թիմով, հիմա ամբողջ թիմով լինելու էինք կալանավայրերում, ամբողջ թիմով լինելու էինք բանտերում։ Վաղար շաբաթի ընտրություններին մասնակցած Հաղթանակ դաշինքի համայնքապետի թեկնածուն այսպես է արձագանքում հակակոռուպցիոն կոմիտեի կողմից դաշինքի անդամների տներում խուզարկություններին։ Դրանից հետո 5 անձի մեղադրանք է առաջադրվել։ Հակակոռուպցիոն կոմիտեից հայտնել են, որ քրեական վարույթը նախաձեռնվել է ընտրակաշարք ստանալու, տալու եւ ընտրակաշարքի միջնորդության դեպքերի առթիվ։ Ես իհարկե բացառում եմ, նման բան չի կարող լինել, արհեստական որևէ ինչ-որ գործեր են փորձում կարեն։ Հանրությունն իմանալու է դրա մասին, փաստաբանները հայտարարություններով հանդես կգան, չկաշառքի մասին է ընդհանրապես խոսել։ Կոմիտեից Factor TV-ին տեղեկացրին, որ մեղադրյալների նկատմամբ ընտրվել են անազատության հետ չկապված խափանման միջոցներ։ Խաչատրյանի խոսքով մեղադրյալի կարգավիճակ ունեցողներից 3-ին է ճանաչում, որոնցից 2-ը գործող ավականու անդամներ են։ Դավթյան Արմենը, Գևորգյան Տիգրանը եւ Գևորգյան Կարենը։ Իրենք են, այո, իրենք են տները խուզարկել են, տարել են հակակոռուպցիոն կոմիտե, այնտեղ հարցաքննություն է իրականացվել, չէ, Տիգրանին չեն տարել են Կարենին ու Արմենին, բայց Տիգրանից տունել են խուզարկության ենթարկել, երևի թե ինչ-որ բաներ են մանեկել, չեն կարողացել գտնել, չեն տարել Տիգրանին։ Ըստ Խաչատրյանի մյուս 2-ին չի ճանաչում, կարծում է իրենց ձայն տվողներից են։ Այդ 2 անձանց շահերը պաշտպանում է Ալեքսանդր Կոչուբաևը։ Ըստ փաստաբանի Սևակ Խաչատրյանի հետ նվազագույն առնչություն ունեցող անձինք եղել են իրավապահ մարմինների օպերատիվ վերահսկողության տակ եւ գաղտնալսվել։ Գաղտնալսումը եւ ներքին դիտումը կարող է կատարվել բացառապես հանցափաստի առկայության պարագայում։ Այսինքն ակնհայտ է, որ ֆորմալ հիմք են ստեղծել բոլոր դերակատարներին կամ նվազագույն առնչություն ունեցող անձանց գաղտնալսել են եւ չեն գտել ոչինչ, ինչը կարող էր Սևակ Խաչատրյանի հեղինակությունը ինչ որ ձևով կասկածի տակ դնել։ Եթե ընտրակաշարքի թեման լիներ ակտուալ, լիներ հիմնավոր, այդ անձինք վստահաբար այսօր չէին լինի ազատության մեջ։ Կենցաղային խոսակցությունը վերածվել է քրեական վարույթի, ասում է Կոչուբաևը։ Փաստաբանից հետաքրքրվեցինք, ինչ բնույթի ընտրակաշարքի մասին է խոսքը։ Դա թվային արտահայտություն չունեցող է, մի դեպքում վերանորոգումն է, մեկ այլ դեպքում մեկ այլ ծառայություն, որ գումար է բաժանվել, նման քրեական գործում նման տվյալներ չունենք։ Եվ խոստումների մասին է, նաև սա էլ կարծում եմ կարևոր արձանագրում է, որ այդ անձին ենթադրաբար խոստումներ են տվել ըստ վարույթն իրականացնող մարմնի, բնականաբար այդպիսի տվյալներ վարույթով չկա, մեղադրյալները իրենց առաջադրված մեղադրանքը չեն ընդունել եւ տվել են ցուցմունքներ, որով հերքել են իրենց առնչությունը դեպքին։ Հակակոռուպցիոն կոմիտեն մեղադրյալներին կալանավորման միջնորդություն չի ներկայացրել։ Հարցին արդյոք իրավապահները Խաչատրյանի տանը խուզարկություններ իրականացրել են, Վաղարշապատի քաղաքապետի թեկնածուն արձագանքեց։ Դեռևս ինձ հետ կապված ոչ մի ասք չկա, ես ոչ միտեղ չեմ հրավիրվել հարցաքննության, մեր տան, ես էլ մամուլով ծանոթացա, մեր տան տունը խուզարկություն տեղի չի ունեցել, այսինքն ես ինքս ներգրաված չեմ։ Նրա կարծիքով իրավապահ համակարգի կողմից իրականացվող գործողությունները ուղիղ քաղաքական ուղղորդում են։ Իշխող թիմից Ռուբեն Ռուբինյանը լուրջ չի վերաբերվում ընդդիմության մեղադրանքներին։ Երեք մեր հաղթանակից հետո հայտնի դարձավ, որ Վաղարշապատում ընդդիմադիր Հաղթանակ դաշինքի 5 ներկայացուցիչ ձերբակալվել է ընտրակաշարքի գործով։ Հաղթանակից հետո Բայց եթե մենք այդպեսի ռեպրեսիվ ապարատ ունենք, որ ուզում ենք ազդենք ընտրությունների արդյունքի վրա, ինչի են մեր հաղթանակից հետո ձերբակալվում։ Սևակ Խաչատրյանն ասում է, վերցնելու են ավականու իրենց մանդատները։ Վաղարշապատ համայնքի ավականու ընտրությունների նախնական արդյունքների համաձայն քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ստացել է 15298 քվե։ Հաղթանակ կուսակցությունների դաշինքը երկրորդ տեղում է 10051 քվեով։ Նախնական տվյալներով ավականու 33 տեղերից ՔՊ-ն կունենա 19 մանդատ, Հաղթանակ դաշինքը 12, Մայր Հայաստանը 2։ Սա նշանակում է, որ ՔՊ-ն միանձնյա կարող է համայնքապետ նշանակել առանց որևէ ուժի հետ կոալիցիա կազմելու։